ինչպես եւ ինչու մոռանալ այն, ինչ մոռանալ չի լինի։ Ինչու իշխանությունը այլ բարեր չգտավ սփոփելու հանրային դժգոհությունը ոստիկանների գործողություններից, քան մոռանալու կոչներ։ Ինչպես է ստացվել, որ նախագահը իր ելույթում շնորհակալություն է հայտնում բռնություններ կիրառած ուժային կառույցներին եւ այդպես էլ ժողովրդին որևէ խոսք չի ուղղում։ Ով է զրկել իշխանությանը սեփական ժողովրդի հետ հաղորդակցվելու իրավունքից եւ որն է լինելու այս խզման հանգուցալուծումը, այս ու այլ հարցերի մասին այս թողարկման ընթացքում։ Բարև բոլոր նրանց, ովքեր լսում կամ դիտում են մեզ լրատվական ռադիոյի եթերում, իր աշխատանքն է սկսում Թարմ ուղեղով հաղորդաշարի հերթական թողարկումը, տաղավարում աշխատում է Լարա Առաքելյանը եւ այսօր մեր Թարմ ուղեղով զրուցակիցն է Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախկին արտգործնախարար Արման Մելիքյանը։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու եւ տաղավարում հյուրընկալվելու համար։ Օրվա օրակարգը արդեն մոտ 2 շաբաթ է չի փոխվում։ Զինված խումբը Սասնաց ռեր խումբը գրավել էր եւ շատ լարված վիճակում պահում էր ամբողջ պետությունը, բայց գրավել էր ընդամենը ոստիկանության Էրեբունու պահակապարեկային ծառայության գնդի տարածքը, եւ վերջում էլ տպավորություն էր, թե ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն, բոլոր ուժային կառույցները լարված փորձում էին ինչ-որ բան անել, բայց վերջում տղաները իրենք էլ տվեցին հանգուցալուծումը, պարզապես ասելով, որ չեն գուզում այրունահեղություն եւ զենքերը վայր դնելով։ Ի վերջո ինչ տեղի ունեցավ Էրեբունում այս 13-14 օրերի ընթացքում, ձեր գնահատականը ինչպիսինն է եւ ինչ փոխեց դա մեր մտածելակերպի կամ գործողությունների մեջ, եթե իհարկե ինչ-որ բան փոխեց։ Ես կարծում եմ, որ իսկապես փոխեց։ Իսկապես փոխեց, որովհետեւ ծայրահեղ լինելով այս գործողությունը այն ամենայնիվ ստապեսնող ազդեցություն ունեցավ բոլորիս վրա։ Եվ կարծում եմ, որ Հայաստանում պարզապես մարդիկ շոկ ապրեցին, անկախ նրանից պետական համակարգում էին ծառայում, թե պարզ քաղաքացիներ էին, իրենց առօրյայով զբաղվող, բայց բոլոր դեպքերում խնդրի լուծումը մնաց ոչ միայն Սասնածռերի եւ իշխանության ուրեմն տիրույթում, այս խնդրի լուծմանը ակտիվորեն մասնակցեց հասարակությունը, ընդ որում երկու ուղերձ հղելով, երկու ուղերձն էլ հասցեագրելով իշխանություններին։ Առաջինը, որ իշխանությունը պարտավոր է խնդիրը լուծել առանց արյունահեղության, այսինքն ուժային գործողությունների չդիմի, եւ երկրորդը, որ շատ ավելի քաղաքական առումով կարևոր էր, դա այն էր, որ պահանջ դրվեց փոխել ներքաղաքական իրավիճակը, փոխել իշխանության որակը, եւ սրանք ուղերձներ են, որոնք առաջինը կատարվեց, գուցե վերապահումներով, որտեղ վիրավորներ եղան Սասնածռեր խմբից, զոհվեց եւս մեկ ոստիկան անհասկանալի հանգամանքներում, սրանք մեր համար կորուստներ են, լուրջ կորուստներ են, որոնց մասին պետք է մտածենք, բայց երկրորդ ուղերձը, որը քաղաքականներ եւ համապետական համազգային նշանակություն ուներ, այնուամենայնիվ արկախվեց, որովհետեւ թեև Սասնածռերը զենքերը վայր դրեցին եւ հանձնվեցին, բայց ազգային վստահության կառավարության մասին նրանց կողմից ներդրված թեզը կարծես մնաց արկախված օդում, եւ այս ուղությամբ իշխանությունները իմ տպավորությամբ ամենայն դեպս առարկայական գործողություններ կատարելու տրամադրված չեն։ Պարոն Մելիքյան, արդյոք այս գործողությունը ի ցույց դրեց իշխանությունների եւ ուժային կառույցների ինչ որ միտեղ այդ բառը օգտագործեմ, անկարողությունը։ Facebook սոցիալական ցանում շատ տարբեր էին գնահատականները, բայց շատ շատերը խոսում էին այն մասին, որ միթե իրոք Հայաստանում հնարավոր է դիցուկ դա Սասնածռերը չէր, այլ իրոք մի ահաբեկչական ինչ որ կազմակերպություն էր, փաստորեն հնարավոր է ուժային կառույցի որևէ մի գում կամ այդպես տարածք գրավել, 13 օր պահել անհասկանալի վիճակում եւ որևէ գործողությամբ դա չկարողացանք ասացնել։ Եկեք այս երկու հարցերը մենք մյուսից տարանջատենք։ Այն, որ հնարավոր է նման մարտական գործողություն իրականացնել,
Որևէ մեկը մինչև իրականացնելը չի կարող վստահաբար ասել, որ այդ կարգի գործողությունը կարող է հաջողությամբ պսակվել։ Տվյալ դեպքում գուցե սասնածառերը կոնկրետ այդ զորամասի անցուդարձի վերաբերյալ ունեին անհրաժեշտ տեղեկատվությունը, գիտեին, որքան մարդ պետք է պաշտպանելիս լինի այն, և այդ տեսանկյունից նրանք շատ ավելի լավ էին տեղեկացված գնդի ներսի անցուդարձից, քան այդ գունդը պաշտպանողները սասնածառերի գործունեությունից։ Այսինքն այդ տեսանկյունից մեծ հաշվով գունդը գրավեց ներքին ուրեմն գործող անձը, դա արտաքին դիվերսիոն գործողություն չէր, արտաքին ուժերի ներգրավմամբ, և այս առումով երևի թե նման հնարավորությունը կար, այսինքն արտաքին հետախուզության տվյալներ չկային սրա հետ կապված, սա բացառապես ներքին գործողություն էր, և միգուցե ոստիկանները անակնկալի եկան։ Ինչ վերաբերում է այսքան տևական ժամանակահատված, որ պահանջվեց խնդիր հանգուցալուծելու համար, սա արդեն հասարակության թերևս պահանջներ, ընդ որում շատ այսպես արտահայտված և նաև ֆիզիկական դիմադրության պատրաստ հասարակության պահանջներ, արյուն չհեղել։ Արյուն չհեղել այն մարդկանց, ովքեր ճարահատյալ որոշեցին, որ պետք է գործող իշխանությանը ուղերձ հղեն, բայց այնպես հղեն, որ իշխանությունը իսկապես ստապվի, որովհետև նախկինում քաղաքական, հասարակական մակարդակներում բոլոր դժգոհությունները, որոնք հիմնավոր էին և ուղված էին այս անօրինականության ամենաթողության մթնոլորտը վերացնելուն, մնում էին անարդյունք և անուշադրության էին մատնվում, անգամ ծաղրի էին ենթարկում իշխանությունների կողմից։ Ավելին, իշխանությունները պարզապես խորացնում էին այս մթնոլորտը ամեն իրենց քայլով, ամեն նոր օրենսդրական նախաձեռնությամբ։ Այսինքն կարծես դիպմամբ էին անում ամեն ինչ, որպեսզի այս իրավիճակը հասունանա։ Այժմ առաջացավ մի նոր երևույթ, երբ մարդիկ համասեցին, որ մեր ասելիքը մենք պատրաստ ենք նաև զենքով պաշտպանել։ Դա հստակ ուղերձ էր և ահազանգ էր, որտև ամեն դեպքում այդ 30-ի ապստամբությունը կամ ընդվզումը, կարծես իրական նպատակ չի ունեցել ռազմական զինված պայքար ծավալել առնվազն Երևանի մասշտաբով կամ հանրապետության մասշտաբով, հակառակ այն պարագային, որ գնդի տարածքում բավական մեծ քանակությամբ զենք, զինամթերք և հատուկ միջոցներ էին պահված։ Այսինքն եթե ցանկանային նրանք այդ զենքը, զինամթերքը, առաջին կես ժամվա ընթացքում իսկ կարող էր հայտնվել մասնավոր անձանց ձեռքին, նրանց կողմնակիցների ձեռքին, այսինքն անկախ ամեն ինչից նրանք ապստամբության զինված նպատակ չէին դրել։ Նրանք նաև նպատակ չէին դրել պատանդ վերցնելու, որտեվ պատանդ վերցնելը շատ ավելի հեշտ է քաղաքացիական ցանկացած օբյեկտ գրավելիս, որը հատուկ պաշտպանության տակ չէ։ Նույնիսկ ընտրվել էր կիրակի օրը, թերևս նաև նպատակներից մեկը կարող էր լինել մարդկանց ավելի փոքր քանակի առկայությունը։ Դա էլ կարելի է հավանական համարել։ Այսինքն այդ մարդիկ պարզապես ուղերձ ունեին հնչեցնելու և իշխանություններին ուզում էին հասկացնել, որ գիտեք ինչ կա, ձեր այս խլությունը կարող է խախտվել պայթյունով, պետք չէ դրան հասցնել։ Փառք Աստծո, որ մեծ արևունահեղությամբ այս ամեն ինչը չավարտվեց։ Շատ լավ է, որ այնուամենայնիվ տղաների կյանքը հնարավոր եղավ չվտանգել, տեսնենք հետագա գործընթացները ինչի կբերեն մեզ, որովհետև ամեն դեպքում այս ամենից հենց այնպես անցնել և մոռանալ չի ստացվի ոչ մեկի համար։ Բայց
բախումներ եղան եւ դուք դիմակայություն բառը օգտագործեցիք ձեր խոսքում, հա, քաղաքացիական անձանց եւ ոստիկանների մեջ մասնավորապես խումբը մի պահ կարծես մնացել էր երկրորդ պլանում եւ ամբողջ գործողությունը տեղի էր ունենում Խորենացի փողոցում հենց ուղակի քաղաքացիական անձանց եւ ոստիկանների միջեւ։ Մի երիտասարդ աչքը կորցրեց ոստիկանության կիրառած հատուկ միջոցների հետեւանքով, բազմաթիվ մարդիկ մարմնական տարբերաստիճանի վնասվածքներ ստացան, և հետո ոստիկանությունը տարածեց մի հայտարարություն, որից պարզվեց, որ այդ ամենը հրահրել են քաղաքացիական հագուստով անհայտ անձինք, և դեռ հարց է պարզել նրանց ինքնությունը, այն դեպքում, երբ սոցիալական ցանցերում բոլորը վաղուց պարզել են, որ դրանք քաղաքացիական հագուստով ոստիկաններ են եղել։ Կրկին, խնդիրը բազմաշերտ է։ Մեկն այն է, որ ոստիկանությունը հստակ պետք է թույլ չտա, որպեսզի գնդի տարածք նոր մարդիկ ներթափանցեին, անկախ ամեն ինչից, որտեվ նախ հայտնի չէր լինի այդ անձին ովքերը, կապ ունեն արդյոք սասնածրերի հետ, թե ոչ, արդյոք ցանկություն ունեն այնտեղ եղած ձենքնոց ձինամթերքը վերցնել և նոր գործողությունների դիմել, այսինքն այդ տեսանկյունից ոստիկանության առջև դրված խնդիրը հասկանալի էր, անկախ այն բանից, թե կոնկրետ այդ մարդիկ, այդ մեծականակ մարդկանց քաղաքացիների զանգվածը ուզում էր իր քաջալերանքը հայտնել սասնածրերին, թե դրա մի հատվածն էլ նպատակ ուներ ներթափանցել գնդի տարածք, որևէ մեկը այդ մասին որևէ բան ասել այսօր չի կարող։ Փաստ է նաև այն, որ Սարի թաղում այս վերջին բախումը մեծ հաշվով երևի թե նաև ոստիկանների համար էր ինչ-որ չափով անակնկալ, քանի որ ես որքան հասկացա, առաջնորդները մարդկանց նախապես չէին տեղեկացրել, որ ճանապարհի կեսից որոշել են թեքվել դեպի Սարի թաղում։ Ամեն դեպքում ոստիկանության կողմից սա ևս կարող է ընկալվել և թերևս հիմնավոր կերպով որպես սադրանք, անկախ նրանից, թե մարդիկ ինչ նպատակներ են հետապնդել, այսինքն ոստիկանությունն էլ էր անել անելի վիճակում, մարդիկ էլ էին հայտնվել ծուղակում և բախումը ըստ էության անխուսափելի էր, այն որ ոստիկանությունը անհամաչափ ուշ իրարեց, դա էլ էր տեսանելի, բայց քանի որ ընդհանուր իրավիճակը անվերահսկելի էր, այստեղ բոլոր տարբերակներն էլ կարող էին տեղ ունենալ, որտեվ և վերջո ոստիկանության ղեկավարությունն էլ կարող էր մատնվել խուճապի։ Թե ինչպես ստացվեց, որ մարդիկ ու ոստիկանները այսպես միայնակ մնացին ըստ էության և վերևից ոչ մի ձայն դուրս չէր գալիս ուղակի, կխոսենք արդեն հաղորդման երկրորդ հատվածում, այս պահին լուրերի թողարկման ժամն է, լսենք օրվա թարմ լրահոսը ու կվերադառնանք։ Բոլոր նրանք, ովքեր հետևում են մեզ YouTube-ում, այս հաղորդման անմիջապես ներքևի հատվածում կարող են գտնել հաղորդման երկրորդ մասի հղումը։